Կարուն ու գարնանային տոները սկսված են վանաձորի տարեցների տանը տոնական ու գարնանային տրամադրություն էր հենց գարնան առաջին օրով։ Տրոյակրետո գովազդային գործակալության նախաձեռնությամբ և աջակցությամբ լորու մարսպետարանի և ֆորտունա մարզային հեռուստաընկերության կազմակերպվել էր միջոցառումը։ Մարզի ղեկավարը եւս ներկայ միջոցառմանը, ով այս հարկի տակ գտնվող կանանց տատիկներին գլխավորապես առողջություն ու երջանկություն մաղթեց։ Այսօրվա նման պայծառ ենք։ Ուզում եմ ձեզ նաև վստահեցնել, թե որպես հայ մարդ, թե որպես Լոռու մարզպետ, որ Լոռու մարզպետարանը միշտ լինելու է ձեր կողքի, միշտ փորձելու է աջակիցը լինել ձեր ցանկացած նախաձեռնությամբ։ Մենք երբ ոստանում ենք, որ առիթը բաց չենք թողնի ձեզ հյուր գալու, ու ամեն անգամ կփորձենք գոնե մի փոքր մեր ուժերի միացնել, փորձենք ձեզ Տոնական տրամադրությունը, նվերներն ու երաժշտությունն առավել շատ ջերմության, սիրո ու ուշադրության կարիք ունեցող այս տարեցներին ևս մեկ անգամ ժպտալու առիթ պարգևեցին։Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան Վանաձորի երգի թատրոնի երգիչ երգչուհիները, եղան մի շարք անակնկալներ։ Միջոցառումը մարտի 8-ին ամբողջությամբ կհերարցակի ֆորտունան։ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։